Գենդերային անհավասարության տնտեսական վնասները Կանայք Հայաստանում տղամարդկանցից քիչ են վաստակում։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը հրապարակել է իր վերջին ուսումնասիրությունը։ Աշխատավարձային ճեղքվածքը գրեթե 36% է։ Եվրոպական միությունում այդ տարբերությունը կազմում է 15.9%, այսինքն ՄԱԿ-ի մոտ 20%-ով ավել ենք, իսկ միջինը ընդհանրապես աշխարհում կազմում է 22.9%։ Ոչ թե միևնույն աշխատանքի համար Կանայք ավելի քիչ են վարձատրվում, այլ պարզապես նրանք հիմնականում ցածր վարձատրվող ոլորտներում են զբաղված։ Կանայք ավելի շատ ներգրավված են գյուղատնտեսության, ծառայությունների, հանրային կառավարման, առողջապահության և արվեստի ոլորտներում, բայց նույնիսկ այդ պարագայում նրանք քիչ են հանդիպում ղեկավար պաշտոններում։ Պետական սեկտորն, որտեղ մենք ունենք 67%-ից ավել աշխատակիցների Կանայք, իսկ բարձրագույն պաշտոնները զբաղեցնում են 90%-ից ավել տղամարդիկ։ Ստորին օղակներում հայտնվելու պատճառն ամենևին էլ մասնագիտական որակները չեն։ Կանայք իրենց կրթությամբ չեն զիջում տղամարդկանց, պարզապես նրանք ընտրում են հումանիտար և սոցիալական գիտություններ, մանկավարժություն, արվեստ, տնտեսագիտություն և սպասարկման ոլորտի մասնագիտություններ։ Օրինակ, աշխատանքի շուկայում մրցունակ համարվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Կանայք ընդամենը 31.5% են կազմում, սա աշխատող կանանց մասին, իսկ ահա կանանց 9%-ն ընդհանրապես չի աշխատում, որովհետև զուգընկերը կամ չի ցանկանում, կամ արգելում է։ Սա վնասում է ոչ միայն ընտանեկան բյուջեին, այլև ամբողջ երկրի տնտեսությանը։ Մեր ՀՆ-ն տարեկան մոտավորապես 50-ից 60 միլիոն դոլարի կորուստ է կրում։ Փոխկապակցված են նաև ընտանեկան բռնությունն ու տնտեսությունը։ Բռնության ենթարկված կանանց աշխատունակությունը կտրուկ ընկնում է, հետևանքը դրամական կորուստն է, տարեկան մոտ 6 միլիոն դոլարին համարժեք դրամի չափով։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։